Մայիսի 16-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ընդունել է ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալ Ջեյմս Էփլգեյթի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպմանը ներկա էին նաև Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ փոխդեսպան Չիփ Լեյթինենը և Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանության թմրամիջոցների դեմ պայքարի և իրավապահ համագործակցության ծրագրի ղեկավար Ալեքսիս Հաֆտվանին։ Ողջունելով ներկաներին, Վահե Ղազարյանը բարձր է գնահատել Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև ձևավորված ամուր և արդյունավետ բարեկամական համագործակցությունը, որն արդեն 30 տարվա պատմություն ունի և հիմնվում է ժողովրդավարության, մարդու իրավունքների և իրավունքի գերակայության ընդհանուր արժեքների վրա։ Ներքին գործերի նախարարը հյուրերին ներկայացնելով գերատեսչության բարեփոխումների ընթացքը շնորհակալություն է հայտնել ԱՄՆ կառավարությանը բարեկային ծառայության ստեղծման գործում ներդրած ավանդի, նյութատեխնիկական աջակցության, բարեկային ծառայողների վերապատրաստման հարցում բարձրորակ փորձագիտական աջակցություն ցուցաբերելու համար։ Այդ ուղղությամբ նա հատկապես շեշտել է թմրամիջոցների դեմ պայքարի և իրավապահ համագործակցության ծրագիրը։ Վահե Ղազարյանը իր խոսքում նշել է նաև ջրային պարեկային ծառայության և ոստիկանության կրթահամալերի ու ճգնաժամային կառավարման ակադեմիայի բազայի հիման վրա ներքին գործերի նախարարության կրթահամալերի ստեղծման մանրամասներ։ Ներքին գործերի նախարարը հաստատել է բարեփոխումները հաջողությամբ ավարտին հասցնելու պատրաստակամությունը, ինչը հնարավորություն կտա ունենալ ժամանակակից մարտահրավերներին դիմակայող, մասնագիտացված ու տեխնիկապես հագեցած բարեվարք և հարգանքի արժանի ոստիկանություն, ինչպես նաև կապահով նորաստեղծ ներքին գործերի նախարարության պատշաճ գործնեության իրականացումը։ Ջեյմս Էփլգեյթը շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար նշանակման կապակցությամբ շնորհավորել է Վահե Ղազարյանին և հաջողություններ մաղթել։ Դրական գնահատելով ներքին գործերի նախարարության ոստիկանությունում ընթացող բարեփոխումները, նա պատրաստակամություն է հայտնել շարունակելու համագործակցությունը։ ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալը կարևորել է պարեկների վերապատրաստումներն ու քաղաքասարակության հետ փոխգործակցությունը։ Հանդիպմանը քննարկվել են նաև պարեկային ծառայության վերջին 4 մարզերի ընդունելության, ստորաբաժանումում կանանց ներգրավածության խթանման, օգտագործվող տեխնիկայի սպառազինության, ոստիկանների ատեստացիային և վերապատրաստումներին վերաբերող այլ հարցեր։